Անքնությունը ինքը կարող է հոգեկան ոլորտի խնդիրների բերել, կարող է բերել ֆիզիկական տարբեր խնդիրների, ընդհուպ մինչև նույնիսկ նյութափոխանակության խանգարումներ։ Անշուշտ նաև սեռական ոլորտի վրա է անդրադառնում, ինչպես և շատ այլ քնի խանգարումներ։ Ինչպես արդեն հասկացանք, քունը ունի շատ կարևոր նշանակություն առողջության պահպանման, հատկապես սեռական առողջության պահպանման հարցում, եւ քնի հիգիենայի խախտումը բերում է մի շարք խնդիրների, ընդհուպ նույնիսկ այս դեպքում կարևոր է քաշի ավելցուկը, որովհետեւ շատերը գուցեև կարող է չգիտակցեն, որ քնի խանգարման հետևանքով ժամանակի ընթացքում գիրանում են, բայց սննդակարգին հետևում են։ Այս հարցում օգնության կարող է հասնել մեր հաղորդման գործընկեր Սավիտա Հերբսը իր Ստևիկ բուսական հավելումով։ Վստահ եմ, շատերդ եք լսել մեղրախոտի օգտակար հատկությունների մասին։ Մեր հաղորդման գործընկեր Սավիտա Հերբսը նոր շունչ է տվել այս կարևոր բույսի կիրառությանը, ստեղծելով Ստևիկ բնական հավելումը։ Ստևիայի տերևների հզոր ուժը մեկ պատիճում, այն կարգավորում է արյան շաքարն ու խոլեստերինը, պայքարում է ավելորդ քաշի դեմ և հանգստացնում աղեստամոքսային տրակտի բորբոքումները։ Քաղցրակերների համար հատուկ շեշտեմ, որ ստևիկը նվազեցնում է քաղցրի պահանջն ու դրանով իսկ օգնում չկուտակել ավելորդ կալորիաներ։ Պարզապես խմեք մեկ պատիճ օրական 3 անգամ սնունդ ընդունելիս։ Կարևոր է իմանալ, հակացուցված է ցածր զարկերակային ճնշում ունեցողներին, մինչև 18 տարեկաններին, հղիության և կրծքով կերակրման ժամանակ, ինչպես նաև ալերգիաների դեպքում։ Ստևիկը դեղատներից բաց է թողնվում առանց դեղատոմսի, բայց հիշեք, լավագույն և կայուն արդյունքի հասնելու համար ճիշտ կլինի նախապես խորհրդակցել բժշկի հետ։ Ստևիկ, ուժ, որ գալիս է բնությունից։